Barentssees, Siret Joghurt. Ich bin Hostel. Ich habe ein Thema, ja, kann nicht gestern, der Kerl ist der Kanuzan, wo bis du gesehen haben, et Karzike Gasmeka, in Schitzkswetze, in Schitzkswelle, da haben wir ihn, ja, wir haben wir schon, wir haben gelutz um Elkaratschatke. Minchef, bun, Asseli Kinasnelle, Zahn kann am Zestere Gasnel, wo Reisor Jerekwan, jetzt Agnes Achamoyani, Im Live-Edit, Make-it Tag, Arthur Meschane, Arthur Ispiriane, Kommentarum, und warum da ihr Arachintetz kommt, Grehik kommt, Nelecher, Michoskop, Kommentarum, wurde Gotchanum, Katreli Markanjnere, und warum Gerhavari Karkov, der Karnival Brutaluzan, im Gerhpare, Items Martiken, Arthur Ispiriane, Nasenk, Bunakarabari, es hat Wachenumen, որտեվ մտածում եմ արդեն ամեն գիշեր քննելիս պատկերացնում եմ Արթուր Իսպիրյանը գայսա ականջներս, ընդ որում ոչ թե մեկը, այլ երկուսը կտրի։ Դրան հեսա կանադար եմ դրա պատասխանին։ Ինչ է տեղի ունենում, քանի որ Արթուր Իսպիրյանը դի գրում է ու ինքը իր գրածից վախենում է, իրան թվում է թե անընդհատ իրան հետապնդելու ենք մենք։ Հա գալու ենք սպանենք կամ ես չէ, երևի մեր Դանելյանը Արթուրը բան, տենց իրա մոտ պարանոյա է սկսվում այդ թեմայը։ Ասեմ, այո, ես այդ թեմային անդրադառնալու էի, պատասխանելու էի, բայց այս օրերին չէ, այդ գնաց մի անգամ այս օրերին չէ, որտեվ դեր ժամանակը անկեղծ ասած չունեմ, էլի, որտեվ չեմ կարծում, որ ամեն մի ապուշ մտքին տենց պետք է հենց տեղում մի անգամից արձագանքել։ Ինչ որ Արթուր Իսպիրյանը գրում է, ինքը իր գրածից վախենում է, որտեվ այդ ցախ սկրինը արվում ու տարածվում է համացանցով ու պատահական տեսնում է Արթուր Դանելյանին, իր ընկերների հետ, ովքեր որ ռեստորանում ընդհանրում եմ խոսացել եմ տենց հա պարզվել, ռեստորանում հաց ուտելուց հետո տենց իջնում են, Արթուր Իսպիրյանը սարսափահար նայում է այդ տեսարանին, որտեղ Արթուր Դանելյանը այսպես այն բրուտալ դեմքով, այսպես սարսափազդու դեմքով բան անում, մոտենում է դեպի իրան, Արթուր Իսպիրյանը չգիտի, որ Արթուր Դանելյանի մշտական դեմքն է դա, էլի ասենք, ու ենթադրում եմ, որ Արթուր Իսպիրյանը վախից չիշիկ է անում տակը, հա, ու Արթուր Դանելյանը գալիս անցնում է, ենթադրում եմ, Արթուր Դանելյանը սկիզբ չէր ճանաչում, անկեղծ ասած, Արթուր Իսպիրյանին, չեմ կարծում, Արթուր Դանելյանը երբևէ լսել է Արթուր Իսպիրյանի ինչ-որ երգերից մեկը, ինչպես նաև մեր հայրենակիցների մեծ մասը։ Ինչ որ է, Արթուր Դանելյանը անցնում է, Արթուր Իսպիրյանը վախից չիշիկ է անում տակը, և ինչա կատարվում, հա, ինքը այդ մասին հայտնում է իշխանական թերթերից մեկին, Թագուհի Թովմասյանի թերթին, ով որ Իմ քայլը դաշինքից պատգամավոր է, և հանդիսանում է Սասուն Միքայելյանի սանուհին, սանիկը, իսկ Սասուն Միքայելյանը թերթի խմբագրի սանիկն է, և այդ թերթը դնում է մի հատ շատ հետաքրքիր վերնագրով մի հատ նյութ, որը կարդալուց հետո ես ուզում եմ պրոստը գնամ Արթուր Դանելյանի հետ կռվեմ, ասեմ, ես ի՞նչ ես արել Արթուր, ասենք մենք ընկերներ ենք, որոնք սկզբունքներ ունեն, բաներ ունեն, ես քեզ ինչ չեմ ճանաչա, ժողովուրդ թերթը, այսինքն Արմլուր գետեմը Սասուն Միքայելյանի սանիկի հետ լրատվում, ինչո՞ւ է գրում, ծեծել և քաշքշել են Արթուր Իսպիրյանին Կասկադում, ոնց էս վախեցած ենց կլիք եմ անում, ասում Արթուր Իսպիրյանը ասում է, որ ինձ մոտեցան, բան, անցան, ու սպասում է ծեցի քաշքշոցի պահը չկա, մի ամբողջ օր այդ նյութը տենց պտը տասնելուց հետո ըստ երևույթին Սասուն Միքայելյանի սանիկը հասկանում է, որ
Շատ հիմար սուտ է այդ իրականությանը չի հավատացան, նույնիսկ Արտուրի Սպիրյանն է հայերքում, որ ընդհանրապես որևէ կոնտակտ եղել է իրանց մեջ Արտուր Դանելյանի եւ Սպիրյանի, եւ վերնագիրը փոխում է երկուսի սկրիններն էլ ունեմ, ի դեպ ասեմ, կարամ դնեմ պատիս, ոնց է ժողով արմ լուրը դնում սկզբից ծեծել են եւ քաշքշել են, ընդ որում նյութի մեջ գրած է, որ չեն քաշքշել, շատ խնդրել է, եւ հետո մի քանի ժամ հետո, մի քանի դաժե հաջորդ օրը փոխում է վերնագիրը, որ տեղի է ունեցել միջադեպ, ինչ որ այսպես։ Սա շատ հին մեթոդ է, ես սա այդ մեթոդը կբացատրեմ ավելի մանրամասն, որ դուք իմանաք։ Ինչա դրանից հետո տեղի ունենում։ Դրանից հետո առավոտյան Արտուր Սպիրյանը գնում է ոստիկանություն եւ հայտարարություն է տալիս, ըստ երևույթին ինքն էլ է կարդում այդ Թագուհի Թովմասյանի նյութը, այդ կարդալուց էլ է վախենում։ Ոտոս մամը շատքի երևի ինչ-որ բան եղել է, ես էլ չգիտեմ, Թագուհի ենք ավելի լավ գիտեմ։ Շուտով գնում է ոստիկանություն է դիմում, ու ոստիկանությունում հայտնում է, որ իջիշտ այն չեն ծեծել, չեն սխփել, չեն քաշքշել, չեն հայհոյել, ընդ որում ոչ մի չեն արել։ Ուղղակի Արտուրի հայացքը հայհոյանք ենթադրող հայացք էր։ Ուրեմն Արտուրի Սպիրյանին ասեմ, որ Արտուրի հայացքը միշտ էլ հայհոյանք ենթադրող հայացք է եղել։ Ես այդ հայացքի հետ երկար ամիսներ ընկերություն եմ արել, աշխատել եմ, միշտ իր հայացքը այդտենց հայհոյանք ենթադրող հայացք է։ Դենտենց է իր հայացքը, չգիտեմ, ես մի կերպ յոլա եմ գնացել Արտուրի հետ Դանելյան։ Բայց մի հատ շատ կոնցեպտուալ բան կա, որ ես կուզենայի ասել, որ ոչ ես, ոչ Արտուրը Դանելյան երբեք չենք մոտենա այն մարդուն, ով որ երեխեք հետ է, ինչ-որ բան անենք, որտեղ պետք լինի, կգանք իրանց հայաթում, կբռնենք իրանց ականջները, կկտրենք, ինձ որ երեխեքի ներկայությամբ դա չի լինի, եթե պետք լինի։ Հա, բայց այդ մեղադրել մեզ, ինձ կամ Արտուրին առավել եւս մեղադրել, որ ցիպը տենց մեր ու մանուկ հղի կնոջ ներկայությամբ յաթաղան բացեց որովայն, ինչ ասած այդ 15 թվի այդ ջարդերի բաներից ինչ-որ տենց բաներ մեջ վերել, դա մեղմասած այդքան էլ տեղին չի, որովհետեւ ասենց ասեմ, սաղ թողեմ մի կողմ, եթե հանգարց ապացուցի, որ Արտուրը երեխեքի ներկայությամբ Սպիրյանին ինչ-որ բան է ասել, իրավական կողմը թողում եմ մի կողմ, ես Դանելյան Արտուրի հետ կդադարեցնեմ իմ ընկերությունը, ասենց ասեմ, այդքան վստահ եմ, որ այդպես բան չի եղել։ Սա ինչ է, հա, սա իրանից ենթադրում, սա նոր մեթոդիկա չի։ 1937 թվականներին, 37-ից սկսած, հա, կան տենց մի խումբ մատնիչներ, սուտ մատնիչներ, ովքեր ինչ էին անում, հա, Պրավդա թերթում մի հատ իշխոր հոդված էին տալի, որի դերը այս պայդրությամբ իրա վրա վերցրել է իշխանական լրատվամիջոցներից մեկը, հա, կոնկրետ Թագուհի Թովմասյանի բանը, այդ արմլուրը, այդ շարը անելու էլ այդ ֆունկցիան, որից հետո անպայման այցելում են մարդկանց ՆԿՎԴ-ից կամ ասենք ՉԿ-ից ինչ-որ կոժից շորերով մարդիկ, արդեն հանրային կարծիքը կա, որ նա հայրենիքի դավաճան, ավան եւ այլն, եւ այլն, ընդ որում վերջում օլորում էին թևերը, տանում էին ՆԿՎԴ-ներ ու ՉԿ-ներ։ Այդ 30-ականներին նույն մեթոդիկայով շատ երկար աշխատել են ու ահագին մարդու տենց տարել են, գնդակահարել են Արտուր Սպիրյանների պատճառով։ Արդեն Արտուր Սպիրյանները 1937 թվականին բավական ապրող տեսակ են եղել, այսինքն իրանք ապրել են, իրանք ումը չեն սիրել, ումը չեն հավանել, ում մորուքը չեն հավանել, ում հայացքի մեջ հայհոյանք են ենթադրել, այդ մարդկանց վրա գնացել են շառ են արել, դրանց էլ տարել են այդ տրոյկա դատարաններում, բաներում դատել են ու գնդակարել են։ Այս միտքը գալիս է հաստատելու են, որ Արտուր Սպիրյանը հետևել միտքն է արտահայտում, ասում է, նրանք սոթնի կալ են գրում պատերին եւ ազատ պտտվում են քաղաքում։ Արտուր Սպիրյանը երևի մտովի բանում է, 37 թվականում է ապրում, ցավում եմ նրա համար, որովհետեւ Արտուր Սպիրյանին մեկը տասեք, որ հիմա 1937-ը չի, հա, 2019 թիվն է, ու ով ինչ ուզի, որտեղ ուզի կգրի, ու ազատեք ֆրֆրային քթող համակերպի այդ մտքի հետ, հա, հարգելի Արտուր, համակերպի այդ մտքի հետ Սպիրյանի մասին է խոսքը, որ ես ինձ մի արա, որ ես սկսեմ գրել, ու շատ բաներ կարամ գրեմ, հասկանում ես, շատ բաներ կարամ գրեմ, ինձ թվում է դու ինձ հասկացար։ Հիմա ասենք առաջ,
Ուրեմն քա ես այս թեմային չէի անդրադառնա, որովհետև Արթուր Իսպիրյանին առանձնապես մտավորական եւ Իրանից բացի ոչ մեկ իրեն չի համարում։ Ընդհանրապես հայ մտավորականություն ունի մի հատ շատ հետաքրքիր ֆենոմեն, չագերտավոր մտավորականություն, կան մարդիկ, ովքեր շուտ չգիտեմ, իրանք առ ոչինչ մարդիկ են, բայց սրանց Սորոսենք հիմնականում օգտագործում էին բաց նամակների տակի ստորագրություններ, որպես այսինքն ինչ-որ այդ բաց նամակ էին գրում, ցար ռեժիմը բռնապետական բանման ու այդ բերում են այդ խուրդեկին, բերում են շարում են տակած ստորագրում։ Ստորագրել են 200 մտավորական բան, ասենք որ նայում ես, ասենք մեջներից ոչ թե մտավորական, այլ մտածող մարդ նույնիսկ չգտնես այդ 200-ից։ Ինչո՞ւ մարդիկ են, ովքեր ուզում են պատմության մեջ մտնեն որպես մտավորական, ասենք այս տիպի։ Թե Արթուր Իսպիրյանի ինչն է մտավորական, անկեղծ ասած, մինչև հիմա չեմ հասկացել։ Որտեղ շատ լուրջ մարդիկ կան, ովքեր որ արժանի են այդ մտավորական կոչվելու, բայց իրենք նաև շատ համեստ են, այսինքն չեն բանանում, էլի չեն իրենց մեջ գցում, այտենց անընդհատ որտեղ մենք մտավորական ենք մենք եւ այլն եւ այլն։ Իսկ Արթուր Իսպիրյանի տիպի մարդիկ, ասում եմ, 37 թվականին իրենք սուտ մատնագրեր էին գրում բոլոր այն մարդկանց, ում չեն իրենք սիրում, գրում էին, որ իրենք տականք են ասենան, գնդակահարել են տալի, մարդ են գնդակահարել տալիս Արթուր Իսպիրյանները, այսինքն այլևս այն մատնագրեր գրողները 37 թվականին իմ համար անուն ունեն, որ մարդնի ասեմ, արա դու Արթուր Իսպիրյանը չես, այսինքն դա նշանակում է դու մարդ չես, ով որ կարաս ինչ-որ մեկին չսիրելով սուտ մատնություն անի ու տանի դեպի բան, էլի ոստիկանություն, գնդակահարություն, աքսոր, դե հիմա չկա դրանք, բայց ամենայն դեպս Արթուր Իսպիրյանի երանդից ես հասկանում եմ, որ ինքը շատ ափսոսում է, որ այդ դրանք չկան, էլի թե չէ գնդակահարեր, կաքսորեր եւ այլն եւ այլն։ Այդ տիպի մարդիկ հիմնականում լինում են տուզիկներ, այսինքն իրանք տենդենը հաջեպս գրում են, իրանք իրանք գրածից վախենում են, հա, չեք հավատում, ապացուցեմ։ Ուրեմն վաղը ժամը 12-ին, ես սուրճ խմեմ Երևանի սրճարաններից ոչ թե մեկում։ Եկեք մտածենք որտեղ, էլի, օրինակ, հա, օրինակ, եկեք օրինակ Կասկադի Թեմուրնոցում, վաղը ժամը 12-ին Արթուր Իսպիրյան, ուրեմն ես գալիս եմ քո թաղ, գալիս եմ բան Թեմուրնոց սուրճ խմելու։ Իսկ ես ենթադրում եմ, մոտ մի կես ժամ 40 րոպե, մոտ մի ժամ կտևի եմ սուրճ խմելը։ Պարբերաբար եթեր եմ մտնելու։ Ուրեմն Արթուր Իսպիրյան, տղամարդը դա մի բան է, որի այլընտրանքը ինչու՞ էս տիպի, հա։ Տղամարդը դա մի բան է, որ իր խոսքի արժեքի չափ արժեք ունի։ Ուրեմն Արթուր Իսպիրյան, մասնավորապես քո մասին է խոսքը, դու խոստացել ես, որ իմ ականջները կկտրես կամ կոչ ես արել, չգիտեմ։ Ես ժողովը ժամը 12-ին կլինեմ Կասկադում, Թեմուրնոցում, դրսում, նստած, սուրճ խմելուց, բարբերաբար ընդդեմից եթեր կմտնեմ ու կսպասեմ քեզ դանակը ձերքդ, որ գաս իմ ականջները կտրես։ Ուրեմն եթե դու չգաս, դա չանես, հանգարց իմ ականջները չկտրես, ես քո անունը կփոխեմ, ես կհասկանա դու տղամարդ ես, այդ տղամարդիկ զորաբեր իրենց խոսքի տերն են լինում։ Եվ ես այսուհետ քո մասին խոսալուց կասեմ ոչ թե Արթուր Իսպիրյան, այլ Արևիկ Իսպիրյան կասեմ։ Էլի նորմալ է, չէ՞ որ մենք գենդերային հավասարության պայմաններում ենք ապրում։ Այնինչ որ մենք վաղը ժամը 12-ին կիմանանք այսուհետ Արթուր Իսպիրյան, թե Արևիկ Իսպիրյան, այդ տարբերությունը մենք վաղը կհասկանանք, ու սրանից հետո այտենց է լինելու, շատ չոր է լինելու։ Ես կսպասեմ Արթուր Իսպիրյանին դանակա ձեռ, եթե վաղը ես ժամը 1-ին, 12-ից 1-ը ունեցա երկու ականջ, Արթուր Իսպիրյան այլևս գոյություն չունի, գոյություն ունի Արևիկ Իսպիրյան։ Մենք կինա հիմա կհարգենք իրան որպես կին, ասենք տրանսպորտում տեղ կտանք, մարդուտին ծաղիկներ կտանք Արևիկ Իսպիրյանին, բան եւ այլն։ Ուրեմն հələ որ քանի որ Արևիկ Իսպիրյան չէ, Արթուր Իսպիրյան իրան ասում, Արթուր Իսպիրյան, սպասում եմ քեզ, դու կոչ ես արել իմ ականջները կտրել, սպասում եմ քեզ վաղը ժամը 12-ին Թեմուրնոցի սրճարանում սուրճ վայելելուց, մեր քաղաքում, մեր կենտրոնում, բան այն որ դու սիրում ես անկապասել, այդտեղ ես քեզ սպասում եմ, կտեսնենք վաղը ժամը 1-ին ես կհայտարարեմ ինքը Արևիկ Իսպիրյանն է, թե Արթուր Իսպիրյանն է։
Լավ մնացեք ժողովուրդ, երեկոյան հիշեցնեմ, որ լինելու եմ Ագնես Սախամոյանի հյուրը TV5 հեռուստաընկերությունում, մենք ավելի կխոսանք քաղաքական այսպես գործընթացներից, և դրանից հետո վաղը կիմանանք իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության ավականու անդամ մտավորական Արտուր Իսպիրյանի անունը իսկական ինչա, վաղը դիմենք 12-ի կոմերը կհասկանանք։ Լավ մնացեք, կհանդիպենք։